Մենք կարոշչական աշխատանք ավետարանականներ կամ փողոքականներ են եղած ունի քան շուտ։ Այո, դանդիգա անորանալի է իրենք մեծ կարոշչական աշխատանք կատարեցին եւ այսօր նաեւ կկատարեն եւ գնահատելի է իրենց կարոշչական աշխատանքը այն երկիրներում է, որտեղ քրիստոնեություն չկա։ Այն երկիրներում է, որտեղ դակամին ավետարանի մասին լսած չէ։ Եվ իրոք իրենք այդ միսիոնարությունը կատարեցին եւ մենք կգնահատենք իրենց։ Նաեւ չմոռնանք կաթողիկե եկեղեցին, նաեւ այդքան գործունեություն ունեցավ, դպրոցներ, հաստատություններ, եկեղեցիներ ամեն տեղ ունեց։ Սակայն մեր հարցը գգայանա այնտեղ, թե միսիոնարությունը որ գնեն, թող ուղված լա այնպիսի ժողովուրդներու, որոնք Քրիստոսը չեն ճանաչար եւ ավետարանը չունին։ Օրինակ համար եթե երթան իրենք միսիոնարությունը կամ քարոշչությունը ունեն բուդդիստներու, իրենց պիտի շնորհավորեն։ Եթե երթան ունեն իսլամներուն եւ իսլամները դեպի Քրիստոս բերեն, մենք նաեւ պիտի գնահատենք եւ արժեվորենք։ Բայց երբ որ իրենք արդեն մուտք կգործեն առաքելական հավատք ունեցող երկրի մեջ, առաքելական թավանանք ունեցող ժողովրդի մեջ, այդ արդեն քնահատելի չէ։ Ինչու՞, որովհետև դուն եկած ես ճուր գծախես, ճուր ունեցողին։ Այսին անհնարին է, այսինքն երբեք չենք ընդունի, որովհետև մենք ունինք մեր եկեղեցին, ունինք մեր թավանանքը, ունինք մեր վարդապետությունը, եւ մեր ժողովուրդը բավականին աղբյուրներ ունի սնվելու եւ իր հոգեոր ծարավը հակեցնելու։